քանի որ ամուսարի դեպքում մենք ունենք մի այնպիսի վիճակ, որ Հայաստանի կառավարությունը, քանի որ խոսքը եղավ, իրականում չի արել փորձարկումություն, գնահատումը շատ ցածր մակարդակի վրա է, չնայած անդադար խոսում են 10,000 էջ ինչ-որ փաստաթղթերի մասին, բայց այդ 10,000 էջը բոլորս լավ գիտենք կամ եթե չգիտենք, պետք է հասկանանք, ինչի համար է գրվել այդ 10,000 էջը, լիցեն ընկերությունը գրել է տարբեր տարիների ընթացքում, քանի անգամ ասվեց, մի անգամ էլ կրկնեմ, որ երբ որ ինչ որ մի փորձագետ 2010 թվին է ինչ որ մի հատ խնդիր առաջադրել, մյուսը 2011 թվին, մյուսը 12 թվին, 13 թվին, իրանք տարիների ընթացքում էլ ներառել են իրենց տարբեր հետազոտությունների մեջ, վերջում ստացել են այդ 8,000 կամ 10,000 էջը. Բայց այդ ամեն ինչը արվել է նրա համար, որպեսզի այդ 10,000 էջի մեջ ի վերջո կորի գլխավորը եւ ամենակարևորը, որը որ այսօր ներկայացրեցին մեր գիտնականներն ու փորձագետները իրականում։ Հիմա ամուսար դեպքում մենք ունեցանք մի հատ այլ վիճակ, քանի որ նաեւ միջազգային փորձագետները միացան այս խնդրին եւ իրանք փաստորեն այն 10 տարիների ընթացքում, որ ասում էին մեր հայ փորձագետները եւ իրենց ըստ էության ոչ մեկ ուշադրություն չէր դարձում եւ այնպիսի պատասխաններ էին տալիս պետական կառույցներից, որ դա ուղղակի ծիծաղելի էր, այդ եզրակացությունները հաստատեցին նաեւ միջազգային փորձագետները։ Հիմա ես կարճ եմ ներկայացնել, որպեսզի համ մի քիչ ինքը ամփոփ հասկանալու մի համել հասկանալու թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն երեք կազմակերպությունների պատվեր է տրվել անհատ անձնավորության կողմից ԱՄՆ-ին գրակող Հարուն Բրունուզյանի, որը ինքը իր սեփական միջոցներով պատվիրել է, որպեսզի այս ընկերությունները կանեն հետազոտություններ, ուրեմն ԱՄՆ-ի ծրագրի հետ կապված, բայց ոչ ամբողջ ծրագրի, ես ճշտեմ, որ հասկանալի լինի։ Ծրագիրը ունի բազմաթիվ լրջակային խնդիրներ, եւ էկոլոգական, եւ սոցիալական։ Այս դեպքում խոսքը գնում է միայն ստորերգրային մակերուտային ջրերի վրա ազդեցության եւ նաեւ ջրերի մակրման համակարգերի աշխատանքի վերաբերյալ, այսինքն այս սրանա վերաբերել ուրեմն այդ հաշվետվությունները։ Այստեղ վերնագրերը գրած է, ես նույն չկրկնեմ, ուրեմն կանադական, ավստրալիական եւ ամերիկյան կազմակերպություններ են մոտապես 30-ից 40 տարվա աշխատանքային փորձ ունեցող գիտնականներն են, ասենք լուրջ գիտնականները, որոնք ներկայացել են այս համապատասխան եզրակացությունները։ Այնտեղ կա շատ հետաքրքիր մի հաշվետվություն 2006 թվականի հետազոտության մասին։ 2006 թվականին արված հետազոտությունը ուրեմն ցույց է տվել, որ ընկերությունները, որոնք որ մեդալական հանքեր են շարգում ու ներկայացում են բնապահպանական շմատները, այսպես ասած այդ բնապահպանական գնահատման փաստաթղթերը, այնտեղ նշված է լինում, որ մենք կանենք որոշակի գործողություններ կամ այս խնդիրները լուծելով մենք ջրի աղտոտման հետ խնդիրներ չենք ունենում։ Ուսմասելով Ամերիկայի փորձը, բազմաթիվ այդպիսի ընկերությունների, ուրեմն ստացել են հետևյալ արդյունքը, որ ընկերությունները ունեն 85% դեպքում մակերուտային ջրերի աղտոտում ի վերջո կատարվել է, չնայած իրենք գրմշած են եղել ոչ մի խնդիր չի լինի։ Իսկ 93% դեպքում ստորեգա ջրերը աղտոտվել են նույնպես, այսինքն մոտապես 100%-ի մոտիկ թվերով չի իրագործվել բնապահպանական փաստաթղթում գրված ուրեմն այդ կանխատեսումները։ Իսկ հաջորդը, երբ որ մենք նայում ենք, եթե այդ հանգավայրում եղել է թթվային դրենաժի խնդիր, այսինքն ներուժ է եղել թթվային դրենաժի, եւ իրենք ունեցել են որոշակի ուրեմն մեթոդներ, միջոցներ, որոնք նշված են նաև լիցենի մոտ, որ կիրագործենք եւ այդ խնդիրները կլուծենք, այդ հանգավայրերի 64%-ում հնարավոր չի եղել այդ խնդիրները լուծել, այսինքն ունենք նույնպես ցախողել են իրենց գրված իսկ հաստատությունները։ Իսկ դա հետազոտությունը, որը որ ապացուցված է։ Մյուսը ուրեմն իրենք համատեղ համապատասխան են ներկայացրել մեր փորձագետները, որտեղ հստակ գրված է, որ Լիցյանի ներկայացած ամուսանի ոսկու հանգավայրի նախագիծը չունի պատշաճ բնապահպանական գնահատական, իսկ երկարատև թվագույնը սպառվում է ջրի որակին։ Այս վերնագիրը շատ պարզ է եւ գրված այնտեղ մոտապես 35 կետ, մոտապես 160-170 էջ հաշվետվություններում, որը արվել է Լիցյանի մոտապես 15 փաստաթղթերի ուսումնասիրման արդյունքում։ Այսինքն այն փաստաթղթերը, որոնք Լիցյանը ներկայացրել է, որտեղ գրված են ելակետային տվյալները, միջոցառումները, խնդիրները, աղտոտման մակարդակները, հոսքերը եւ այլն եւ այլն, ամեն ինչը։ Իրանք եկել են այս եզրակացությամբ։ Հավոր եզրակացությունը խորհուրդը սկզբից ասեմ իհարկե, որ հանգստաբերությունը ամուսարում չի կարելի սկսել, քանի դեռ այս բոլոր խնդիրներին հստակ պատասխան տրված չի։ Այսինքն բոլոր այս խնդիրները չեն քննարկվել իրական անկախ խորհրդատուի կողմից, իսկ բոլոր այդ միջոցառումները չեն ներառվել իրական պլանի մեջ։ Բացի դրանից կարևորագույն պայման է, որ հա այս բոլոր խնդիրները եւ պատասխանատվությունը պետք է գրված լինի այդ փաստաթղթերում, որը ունի ընկերությունը եւ ուրեմն կառավարությունը։ Տեղադրում ենք ինչ խնդիր ունենք։ Մոտավորապես 5-6 նամակ մենք ենք գրել վերջին մի տարվա մեջ, մնացած
ներկաներից էլ մեծ մասը գրել են տարբեր նամակներ, բոլոր նամակների պատասխաններում կառավարությունը հրաժարվում է որոշակի որևէ պատասխանատվություն վերցնելուց իր վրա։ Հիմա ներկայացնեմ են հիմնական շեշտադրումները, որոնք որ ուրեմն ներկայացնում են փորձագետները։ Ուրեմն դա առաջին եւ կարեւորագույն ուրեմն դայվոր թվային եւ հանկապեր ապահովների գոյացման եւ արտազատման զգալի ռիսկա, որը դեռ երկար կշարունակվի հանկարծագիտության դատարանից հետո։ Չնայած առաջարկվող հանքի փակումից հետո այդ թվային դրենաժի գոյացման կախարդման համար լիցյանի առաջարկած միջոցներին այս ռիսկը առկա է։ Այսինքն դեռ ինչու՞ է խնդիրը երկու բառով բացատրեմ։ Իրենք նշում են, որ իբր թե մենք ի վերջո երկարատև այդ դիսկուսիաներից հետո գրում ենք, որ կա փոքր ինչ-որ թվային դրենաժի ռիսկեր, բայց մենք այնպիսի մեթոդներ ենք իրարելու, որոնք որ թույլ կտան դա ամբողջովին կառավարել և ոչ մի խնդիր չի առաջանում։ Հիմա հաջորդ նորնային միանգամից մենք կհասկանանք, որ այդ ուղղակի էլի այդ հերթական իրենց միֆային կամ հեքիաթային պատմություններից է։ Ուրեմն փորձագետները նշում են, որ որպեսզի դու գաս այդ եզրակացություն, պետք է եզրակացությունը պետք է կատարվես որոշակի անալիզների քանակություն, որը պետք է համապատասխանի եւ միջազգային փորձով ընդունելի լինի տվյալ ծավալի հանգարժողական ծրագրի համար։ Ուրեմն տեղալ այդ մենք նշում ենք, որ այն փորձարկումների քանակը եւ երկրաքիմիական փորձարկված նյութերի քանակը չի բավարարում, ինչ որ եզրակացություն կարող ես դիտել, նույնիսկ ուզենաս օբյեկտիվ եզրակացության գա, դու չունես այդ նյութական բազա, որովհետեւ այդ եզրակացությունը գա։ Ինչու՞ն է խոսքը։ Խոսքը նրանում է, որ ուրեմն իրենք ներկայաց պետք է ներկայացնեն միջազգային ստանդարտները մոտավորապես 2000 երկրաքիմիական ուրեմն փորձանուշ եւ իր վերլուծած աղյուսակներով պատկեր, բայց իրանք ունեն ընդհանրապես 200 նմուշի պատկեր։ Բացի դրանից ուրեմն այդ նմուշների վրա երկրաքիմիական փորձարկումներ կատարվել են շատ փոքր քանակության վրա այդ նմուշներից, որոնց արդյունքները բավարար չեն եզրակացություն գալու համար։ Իսկ հանկակազմի տեսանկյունից ուսումնասիրվել են ընդհանրապես ստորին հրաբխային ապարների 11 նմուշ եւ վերին հրաբխային ապարների 7 նմուշ։ Բացի դրանից անցկացվել նաեւ 8 կինետիկ փորձարկում։ Ուրեմն երկու բառով ասեմ ինչի մասն է խոսքը, որտեղ մասնագիտականը մի քիչ, ուրեմն ինչ են իրենք արել։ Ընդհանրապես 11 նմուշ եւ 7 նմուշ հանկակազմի ուսումնասիրության արդյունքում 18 նմուշի միջոցով նա փորձել են ապացուցեն, որ 350 միլիոն տոննա դատարկ ապարները եւ մոտավորապես 100 միլիոն տոննա հանկարծում ոչ մի թվային դրաժի խնդիր չի առաջանում։ Հիմա ում հարցնենք այստեղ, ասենք եթե փողոցից մի օկու բռնենք ու ասենք դու կհավատաս, որ 18 նմուշի միջոցով հնարավոր է այդ ինչ որ եզրակացության գալ, բնականաբար պատասխանը կլինի ոչ։ Իսկ կինետիկ փորձարկումները ընդհանրապես 8-ն են եղել, կինետիկ փորձարկումը ինչի՞ է, որ դրվում է հատուկ անոթների մեջ եւ տեսարանում է կատարվում, թե դրենաժը ինչքան ժամանակ հետո է սկսվում, ինչ ծավալների է լինում այդ փորձարկումի վրա։ Իրանք նախ ընդամենը 8 փորձարկում են արել, բացի դրանից այդ փորձարկումը տևել է ընդամենը 20 շաբաթ, այսինքն 20 շաբաթը քանի ամիս է, մոտավորապես 3 մեթոդիկայով տարուց ավելի։ Իսկ պետք է այո, միջազգային բանով մինիմում մի տարի փորձարկում իրականացնել, որպեսզի հասկանան արդյոք թվային դրենաժ առաջանում է ինչ ծավալների իրականությունը որն է, այսինքն այս մարտիկ ուղակի նկարագրելու համար այդ ամեն ինչ արել են, գրել են իրաց թղթերում, ենթադրելով որ Հայաստանում երևի բոլորը, չգիտեմ, չեմ ուզում ասեմ հիմար են, հա, մնացածը վերևներում նստածներին կարելի է տարբերել ու համոզել կամ գնել, իսկ ով պետք է ուսումնասիրի այս ամեն ինչը։ Հիմա այս մարդիկ հստակ այս հարցերը դրել են, որ այս հարցի պատասխանը չկա իրականում։ Ես նա մասին արդեն ասացի, ես քանի որ այդ չի իրականացել իրական ժամանական տարածքի թվագոյացման, դա չեմ կարող համոզվել, որ արդյոք իրականն է իրանց կանխատեսումները, որ խնդիրները ինքան փոքր կնեն, որ մենք շատ հեշտությամբ ցենց նա մարդը հապտալով այդ խնդիրները կլուծեն։ Հաջորդը, հա, տեսար։ Ուրեմն, ստեղ ի՞նչն է խնդիրը։ Ուրեմն, ստեղ կարևոր է, որ նայեք, աստորին մենք ինչ ունենք։ Մենք ունենք, որ այս կինետիկ փորձարկման ժամանակ իրանք արել են այդ ամեն դեպքում արել են, բայց ի վերջո եկել են այս դակացության, որ թվագոյացման պոտենցիալը շատ փոքր է։ Այդ այն դեպքում երբ որ 5 թափոնից 2-ի դեպքում pH-ը 3-ից ցածր է եղել ու ռեակտիվ աշխատելիա դեսերը, որը թթային ապավել լուրջ դրենաժ է։ Սրանք այսօր գրելեմ, դա մեջ բերում է միջազգային փորձագետների թարգմանությունը։ Այսինքն, եթե դու 5-ից 2-ի դեպքում տեսես, որ pH-ը 3-ից փոքր է, ո՞նց ես դու այդ պնդմանը գալիս, որ թթվագոյացման բանը շատ ցածր է։ Մյուսը, ուրեմն կանխատեսվել է, դրանց մոդելը դեպոզիտ կանխատեսում է, որ կա այս բոլոր նշված ուրեմն մետաղների ծարի մկնտեղ բերիլիում, բիսմութ, կադմիում, պղինձ, կապար, մանգան, սնտիկ, մոլիբդեն, նիկել, նիտրատ, սիլեն, սելեն, արտադ եւ այլն դրանց արտազատում եւ ջրուղիների մեջ տարածում։ Ես մագնիոտային, ես սորերգիա։ Հաջորդը ուրեմն
Վերին ես տոյն հրաբխային աբարներից արդազարված մտնդեղի նախնական կոնցենտրացիաները զգալի են եղել, այսինքն այդ փորձարկումների արդյունքում դրանք մոտավորապես 20 անգամ ավելի բարձր են եղել, քան խմելու ջրի համար նախատեսված այս ստանդարտները ԱՄՆ-ի, Եվրոպական միության, Ավստրալիայի, Կանադայի եւ Հարավաֆրիկյան չափանիշները։ Իսկ սննդի կոնցենտրացիան արդեն բաղի ընթացքում, այդ որսման պրոցեսի ընթացքում ինքը ուրեմն 10 անգամ գերազանցում է ԱՄՆ-ի եւ Համաշխարհային բանկի արգանդման չափանիշները, եթե դու դետոքսիկացիա նույնիսկ անես ու կուտային դրալացման հարթակում թողնես։ Այս հարցը, քանի որ բարձրացանվեց, լիցենը ինչ-որ մի հատ պատասխան է ելի, ինչ-որ հրատվամիջոցում տվել, որ մենք հատուկ տարաներ ունենք, որոնց մեջ է սնդիկը հավաքել։ Հա, այսինքն իրանք այդ 500 հեկտար տարածքից պետք է գնեն այդ սնդիկը տարաների մեջ ինչ-որ ձև հավաքեն։ Չգիտեմ, ես տեխնոլոգ չեմ, բայց ուղղակի չեմ պատկերացնում։ Այդ նույն տնօրինությամբ իրանք կարողանում են նաև 500 հեկտարի բոլոր ջրերը այն ձև կառավարել, որ ոչ մի կատուճու, ոչ մի տեղ չհոսի։ Բոլորը հոսեն ավազանների մեջ, հետո խողովակներով տեղափոխվեն ինչ-որ մի հատ կախարդական տեղ, որ իրանք մակրվեն եւ հետո բաց կթողեն արփակետ։ Ուշադիր արփակետ բաց թողնում։ Հա միայն չեն գրել, որ որակը ավելի կլավացնենք, որ բաց թողնենք, չեն գրել։ Գրել են բերենք երկրորդ կարգի որակի կհասնենք։ Հա ու հետո բաց թողնենք արփակետ։ Պատկասխմի կա այս ձև հեկյատային բաներով մենք առաջ ենք շարժվում։ Հաջորդը ուրեմն նրանք ասում են, լիցենի առաջ քաշած աշխատանքային վարկածը այնն է, որ եթե նրանք արագ իրականացնեն հանքարդարությունը եւ ծածկեր տեղադրեն դատարկ աբարները ծակուտի վրա, թվային դրանք ժամանակ հնարավորություն չունենա։ Սա սխալ ենթադրություն է, այս մարդկանց պատասխանը։ Իսկ ամուսարի փակած հանգեման առաջարկող պասիվ մշակման համակարգերը ամբողջովին չեն թունազրկի ջուրը։ Այսինքն իրենք ենթադրում են, որ մենք իրանց միջոցառումների արդյունքում ամբողջովին այդ բոլոր խնդիրները կլուծեն, ախտությունները պլյուս ցանը մեդալները ամբողջովին կմաքրեն եւ նոր բաց կթողնեն դրական միջավայր օգտագործելուց հետո։ Այդին էլի Չինանի որով կա ալյումինի եւ երկաթի հսկայական պարունակություն։ Ուրեմն երկաթի մասին պարոն Սանասարյանը ասեց, ալյումինի մասին ես էլ ասեմ, այդտեղ հետազոտություն է կատարվել երկրաբանական ընդհանրական թվականների նույն տարածքում ամուսարի կոչվում է ալյումինիտների հանգավայր։ Ուրեմն ալյումինիտների այդտեղ ուրեմն բանը ծավալը ոնց է կոչվում երկրաբանորեն նախատեսվող պաշարը կամ ալյումինիտների քանակը եղել է 360 միլիոն տոննա։ Ինչ-որ 60 միլիոն տոննա ալյումինիտը իրենք ընդհանրապես հաշվում որ ինքը թթվագոյացնող չի եւ իրան պետք է ընդհանրապես առանձնահատկ նաեւ յարուսիտները ես չեմ ուզում հաստատիկական բաներ։ Հիմա այս ուրեմն այդ քարտեզն է որը հիծված է էլի լիցիումի փաստաթղթերից գունավորել են այդ փորձագետները ու իրանք հստակ ասում են որ իրենք անձամբ լիցիումի փորձագետները հստակ ցույց են տվել թե որ ուղղություններով է գնալու ստորերգիա ջրերի եւ մագերտային ջրերի փոսքերը, ասես հիմնական ստորերգիան է նկարված ու ես էլ սպանդայան կեչուկ ջրամբարն է, այստեղ ջերմուկն է, այս կեչուկի ջրամբարն է, հա ու այս ամբողջ փոսքերը այդ բոլոր մետաղների հետ միասին այս տարածները ամբողջովին աղտոտել են, դրա մասին ասենք ոչ մի կասկած չի կարող լինել, իսկ համակարգը դուք տեսում եք բազմատիվ գետային աղ գետային ուրեմն գետերի վտարներ, դա արփավորոտան գետերի բազմատիվ ուրեմն խմելու եւ հանքային ջրի աղբյուրը, դրա մասին արդեն խոսքեր են։ Հաջորդը դա ելիս էս պատկերավոր ուղղակի ներդասնենք, սա ուրեմն էլի թունելն է, ես էլ տարածները որտեղից որ հոսքը լինելու է դեպի թունել։ Հիմի կարևորներից մեկը էլի իրանք էլ եկել են նույն եզրակացության, ինչի մասին որ խոսում են Հայաստանի մասնակիցները, բնապապանները արդեն շուրջ 10 տարի, որ հստակ արտասում լիցիան ստացած էր երևի 5-6 փորձագնական եզրակացություն, մարդիկ հստակ գրել են Հայաստանի կառավարության կողմից ամուսարի նախագծի շրջակա միջավայրի վերահսկության մասին տրված պետական փորձագիտական եզրակացություն որևէ ձևով չի հիշատակվում թթվային ապահների դրենաժը, դրա կախման եւ վերահսկողության անհրաժեշտությունը, արդարների գետերի եւ ճարամատակարման հնարավոր երկարաժամկետ աղտոտումը կամ հոսքերի ուղղությամբ դեպի ներքև դրենաժի արտազատման բնապահպանական կամ առողջական հետևանքները։ Ըստ ամենայնի հայ կառավարությունում չկա փորձագիտական ներուժ, որը կարող լիներ ճանաչել գնահատել է մշտադիտարկել ամուսարի դրենաժի կանխարգելումը կամ վերահսկել դրա հնարավոր հետևանքները Հայաստանի բնակության համար։ Այս մենակ այս եզրակացությունը բավական է, որպեսզի այս նախագիծը կասեցվի իրականում ու դատարկվի։ Նախարարը ինչ որ օրենսդրական հիմքեր է ուզում, չգիտեմ ինչ է ուզում, այս եզրակացությունը որ գրել են մենակ այս մարտիկ մերը չեմ ասում, ձեր ասածները դեր կան բազմատիվ հիմքեր։ Այստեղ կան բազմատիվ հիմքեր, որոնք թույլ են տալիս նախկին նախարարի տված եզրակացությունը ուղղակի չեղարկել։ Հաջորդը
Ես էլ է շատ կարևոր, որպեսի նորից հասկանանք ինչի մասն է խոսքը։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ թթվային արտահոսքը կարող է շարունակել տասնամյակներ եւ դարեր ուշադիր, դիցենի ներկայացած մշտատերական կարճաժամկետ 5 տարի տևողությունը անբավարար է, այստեղ բացել մի քիչ։ Դիցենը գրում է, որ երբ որ մենք ավարտենք ամեն ինչ, վերականգնենք, 5 տարի մենք պարտավորվում ենք հետևենք, որ ջրերը չախտոտվեն, մաքրենք, չգիտեմ ինչ անենք, բայց խոսքը սա գրում է ոչ թե 5 տարվական մեթ հետ գնան ջան 5 տարվական անյալ բան երկար տարի մասին, քանի որ այդ հանկափոսերից արտահոսքը իր ճանապարհը ուղղում է դեպի արխիվների ջերը, դա նույնպես պետք է մշտատերելի թե տեղամասում թե դրանից դուրս, ավելի նշված չէ թե ինչ պետք է արվի եւ ում կողմից, եթե այդ ջերի որակը ինչի սահմանված ստանդարտներից ներքև, ասենք 10 տարի հետո, 20 տարի հետո, 100 տարի հետո, ով է դրան պատասխան տալու կամ հետևի հաջորդը, ուրեմն հնարավոր է որ հանգի փակումից հետո ջերերի մաքման ծախ, փակման ծախ, ջերերի մաքման ծախսը ամբողջովին ընկնի Հայաստանի կառավարությանը բնականաբար քաղաքացիների ուսերին։ Ներկայացված հիմնական հաստանի, որ Հայաստանի կառավարության համար ընտածիկ ծախսերը հանքի գործնական դատարանից հետո կարող են գերազանցել շահագործման ժամանակ պետության ստացած եկամուտները։ Հանքի դատարկապահների թափոնների ամեն 1000 տոննայի համար կպահանջվի առաջացող 50-ից 60 տոննա թթվի ընդացի շոսոկացում։ Հասն չես թե ինչքան է ծծումբի պարունակությունը կամ բանի։ Սա իրանք մոտավորապես հաշվարկել են եղած հաստատության տվյալները, որ յուրաքանչյուր 1000 տոննա դատարկապահների մասն է մենակ խոսքը թափոնից, կպահանջվի 50-ից 60 տոննա, ըստ առաջանա 50-ից 60 տոննա թթվի թթու, որը պետք է շոսոկացնեն։ Հիմա կարող ենք բացատրենք այդ 350 միլիոնով ու կա պատկերացնել թե ինչի մասին է խոսքը, ով է դա անելու հարյուրավոր տարիների ընթացքում։ Ուրեմն հանգի հաշվարկումը հավանության չպետք է արժանանալ մինչև նշված հասարակականների եւ սկզբունքների իրականացումը։ Թթվային ապարների դրանշի մանրամասն գնահատականի եւ վերահսկման նախագիծը չեն իրականացվել։ Հանգի շահագործումը ծրցած հետո պարզել է, որ անհրաժեշտ են շատ ծախսատար ընդհանրացի մշակումներ, կարող են զգալիորեն փոխել բաժնետերի եւ Հայաստանի կառավարության համար հանգի արժեքը։ Այսինքն, երբ որ դու սկսես հետո պարզվի, որ սենց ոչխտիների առաջ ես կանգնել, հնագալակ փոխվի եւ դրա ծախսերի եւ մնացած բոլոր խնդիրները ու այդ անփիլադելը եւ վերջում այս դոկտոր Անդրես Աբալևսկին հետազոտողներից մեկն է, իր խոսքն է ստեղ գրված, ես ուղղակի կարտամ որ լավ չի երևում։ Ինքը հստակ ասում է, որ ճիշտ լուծումը դանդաղապես թթվային դրենաժից խուսափելն է։ Միջազգային մոտեցումը հետևյալն է. թթվային դրենաժից պետք է խուսափել հանքի նախագծման փուլում, այլ ոչ թե հանքը բացել եւ հետո փորձել լուծել այս խնդիրը։ Այստեղ մի քիչ բացեմ։ Ուրեմն ինքը ճիշտ ասում իհարկե, բայց այստեղ հարցնանում եմ, դու արդյոք դա հնարավոր է թե չէ։ Կարող է դու շատ լավ ծրագրեր մշակես, գրես, բանանես, բայց իրականությունը ցույց տա, որ դու չես կարողանում քո ծրագրով այդ դրենաժի խնդիրը լուծես։ Եթե նույնիսկ դու կարողանաս այդ լուծես, հայրենի շարունակ ստիպած են դնելու առելի գումարներ ծախսել հետևանքները վերացնելու համար եւ դրանք մի քանի անգամ գերազանցեն ձեր կողմից կորզվելի քանազոնների գինը։ Ամուսարի դեպքում խոսքը մոտավորապես 300 տարվա թթվային դրենաժի մասին է, այսինքն իր հաշվարկով մոտավորապես 200-ից 300 տարի թթվային դրենաժը տևելու է։ Եվ իր հաշվարկներով տարեկան 1-ից 2 միլիոն դոլար է հարկավոր այս ջերմի մաքրման համար, արդյունքում ստանում ենք 670 միլիոն ԱՄՆ դոլարի ծախս ծածկած ամբայից, երբ այս հանքը կբացվի։ Հիմի շահագործման արդյունքում սպասում են ինչ-որ 500 միլիոն դոլար փող, բայց մենակ այս մի վտանգի համար պետք է ավելի շատ փորձես։ Այս եզրակացությունների արդյունքում լիցենը պատասխանել է փորձագետներին, ուղղակի ես գործընթացը տեղեկացնեմ, որտեղ շատերը տեղյակ են, պատասխանել է փորձագետներին, փորձագետները իրենց նույնպես պատասխանան, արդեն պատասխանել իրենց պատասխանին, այսպես ասած։ Դրանից հետո լիցենը նորից մի հատ 60 երջանկյունի բանը ներկայացնում, մենք այսինչ ուղիները կկատարենք, հիմա երևի մոտ 10 օրից պատրաստ կլինի վերջնական պատասխան։